Արևծես, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Սուտյանի եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Մալաթյա քաղաքին մեջ կվերականգնվի Թաշհորոն եկեղեցին։ Արևմտյան Հայաստանի Խարպերտի բազմաթարյա կառույցները թիմակայեցին 6.8 բալ ուշքնությամբ երկրաշարժին։ Ջավախքի մեջ նշեցին Մարիանի լեզվի միջազգային օրը։ Պուտինն ու Էրդողանը կհանդիպին մարտի սկիզբը։ Սլովակիա արդակին կորդոս նախարարը հարկանքի դուրկ մադուցեր է հայրութ եմ գադարված ցեղասպանության զոհերու հիշադագին։ Միսակ Մանուշյանի և անոր մարդական ընկերներու հիշադագի ոգե կոչման արարողություններ Ֆրանսիայի մեջ։ Մեկնարգեր է 48 օրյա մեծ բակը։ Արևմտյան Հայաստանի Մալաթյո քաղաքաբեթ Սելահատին քյուրքանը հայտարարել է, որ քաղաքի կետրոնին գտնվող Թաշհորոն եկեղեցու վերականգնման աշխատանքներում վերաբերող թիմումները հաստատվել են պահպանության խորհրդի կողմէ և սկսել է մրցութային գործընթացը։ Եկեղեցին կառուցվել է հայրու կողմէ 18-րդ թարու երկրորդ կեսին, կգրավե 1335 մետր քառակուսի մագերեսով տարածք և պատրաստված է քարով։ 2012 թվականի հոկտեմբերին սկսված վերականգնման աշխատանքները թատրեցվել էին 2014 թվականին։ Հունվարի 24-ին Արևմտյան Հայաստանի Խարպերտ նահանգի մեջ դեղի ունեցած 6.8 բալ ուշնության երկրաշարժեն ետք, Դիկրանագերդի մշակութային ժառանգության, բաղբանության տարածքային գարավարման վարչության և Խարպերտի նահանգի մշակույթի և զբոսաշրջության դնորինության կողմէ ուսումնասիրվել են պատմական քրանցված կառույցները, հնարավոր վնասներու հայտնաբերման նպատակով։ Դեղազունում են ետ նախապատրաստված ձեգույցին ժամանակ հաղորդվել է, որ երկրաշարժի ժամանակ թարավոր պատմական կառույցները լուրջ վնաս չեն գրած։ Ուշագրավ է, որ ուրարտացիներու կողմէ 8-րդ թարուն կառուցված Խարպերտ ամրոցնու 376 պատմական և քրանցված շինությունները, որոնց մեջ է ենթադրաբար 179 թվականին կառուցված Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին, որ Արևմտյան Հայաստանի ամենահին եկեղեցիներն մեկն է մինչ այժմ կանք ունեն։ Փետրվարի 22-ի նախալքալակի երդասարտական գրթամշակութային գետրոնին գայացել է Մայրենի լեզվի միջազգային օրվա նվիրված միջոցառում։ Միջոցառման ընթացքին ներկայացվել է Դոնի նախապատմությունը, փարապանվել է հայոց լեզուն, ինչպես նաև հայ և օդարացքի մեծանուն կրողներու խոսքերը հայոց լեզվի մասին։ Բարարվեստի և երկարվեստի սաները միջոցառման առանձնահատուկ շունչ հաղորդել են իրենց բարային և երաժշտական կատարումներով։ Փետրվարի 21-ին կնշվի Մայրենի լեզվի օրը։ Մայրենի լեզվի միջազգային օրը զոր ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր ժողովը սահմաններ է 1999 թվականի նոյեմբեր 17-ին։ Թուրքիայի նախագահը հայտարարել է, թե մարտի 5-ին պիտի հանդիպի Ռուսաստանի առաջնորդ Վլադիմիր Պուտինին քննարկելու Իդլիբի մեջ ստեղծված իրավիճակը, ուր այժմ երկու երկրներու զինված ուժերը փաստացի իրարութեմ դուրս եկել են, պաշտպանելով հագաթիր ճամբարները։ Սուրյո կառավարական բանակրուսերու աջակցությամբ տարեսկի սպենի վերգը բայքարի Իդլիբը գրավելու համար, որ ընդդիմության վերահսկողության տակ մնացած վերջին խոշոր բնակավայրն է։ Թուրքիան իր հերթին աջակցի Ասադի ընդդիմադիրներուն, մարտի նախատեսված հանդիպման ներկա պիտի լինեն նաև Ֆրանսիայի և Գերմանիայի առաջնորդները։ Հայաստան գադարած իր պաշտոնական այցելության շրջանակներում մեջ Սլովակիա արդակին և Եվրոպական գործոս նախարար Միրոսլավ Լայչագը այցելեր է հայրութեմ գադարված ցեղասպանության հուշահամալիր, հարկանքի դուրկ մատուցելու Սուրբ Նահատակներու հիշադակին։ Ամեն տարի փետրվար ամսվա այս նույն օրերում Ֆրանսիայի հայ համայնքի միությունները բոլոր հայաշատ քաղաքներում մեջ կգազմագերբեն Միսակ Մանուշյանի և անոր մարդական ընկերներու հիշադակի ոգեգոչման արարողություններ։ Հայերու թեմիրակորձված ցեղասպանության հրաշքով փրկված Միսակ Մանուշյանը երկրորդ համաշխարհային պատերազմի թիմատրական շարժման հերոս էր, 23 հոգի է փակացած խումբի ղեկավար։ Անոնք բոլորը կբայքար էին ֆաշիզմի դեմ։ Խումբի անդամները անոր հետ միասին ինգան գերմանական նացիստներու փամփուշներու տակ 1944 թվականի փետրվար 21-ին։ Հիշադակման արարողություններ տեղի ունեցել են նաև Մարսելի և Վալանսի մեջ, որու հրապարակներն մեկու մեջ դեղատրված է հերոսի և անոր ընկերներու նվիրված հուշարձան։ Հայարակելական եկեղեցվո դոնացույցով փետրվարի 24-ին մեկնարկե 48 օրյա մեծ բակը, անգեսկսի փունդ բարի կենթանեն և կդևե մինչև Սուրբ Հարութիան Զադիգիդոն։ Արմեն Պրեսի փոխանցմամբ բակի շրջանին օգտագործեն բացառապես փուսական ծագում ունեցող սննդամթերք, հրաժարելով ոչ միայն որոշակի գերագույները, այլև մոլի սովորությունները, շադախոսութենը, սդախոսութենը և այլ մեղքերը։ Գերագույրը հրաժարվին առանց մեղքեն ետկանքնելուն անօգուտ է։ Բաքի 40 օրը գխորհրդանշ է անապատի մեջ Քրիստոսի 40 օրյա աղոթքի, ձոմաբահության և աբաշխարության շրջանը։ 40 օրյա բաքին գահաճորդ է բահոց ևս մեկ շապատյա շրջանը, ավակ շապատը։ Այդ է պատճառը, որ 40 օրյա գոչվող բակը 48 օր գտևէ, մեծ բակն ունի 7 կիրագի, փունդ բարեկենթան, արդաքսում, անարագի, դնդեսի, թադավորի, քալստյան և ձագազարդ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։
Հաջորդին ձեզի կներկայացնենք Բոստանավանդական երգի բարի համույթ ժողովրդի երգ։ Հասիր, յոթուզող, հա, դե շուտ մեկի անունն ասա։ Մեկ ու անուն չեմ կա այստեղ, կանչեք յոցնել թողը համեջտեղ, ով որ ունի թուղ աչքը։ Նես ալվակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արեմադյան Հայաստանի պետական հեռուստատեսության բաստոնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։